Եթե քննի չանձնա ժողովի աշխատանքի ընթացքում բացահայտվի, որ բանակը պատրաստ չի եղել պատերազմին, այդ մասին կբարձրաձայնվի, թե ոչ? Ես չեմ հասկանում, օրինակ, իմ գործողությունները, թեկուզ եթե վերեք ու ձեր մարտի 1-ի հաստատակնի ժամանակ, ձեր մոտ կասկած առաջացրել է, որ ես կարող եմ որևէ հարց չբարձրաձայնեմ կամ հանձնաժողովը գնա կոցկման ճանապարհով, իսկ կոցկման արդյունքները մենք տեսանք նաև նախաքննական մարմնի աշխատանքների բացահայտման ժամանակ։ Չի բացառվում է դա։ Այդտեղ կոցկելու հարցը չի, կներեք, խնդրում եմ, դա երկրի անվտանգության տեսանկյունից։ Ուրեմն, եթե անվտանգության տեսանկյունից, մենք բնականաբար մեր զեկույցները, մեր աշխատանքը լինելու է փակ, խնդրում եմ մեզանից չնեղանաք, որ դրանք լինելու են հիմնականում փակ, բայց երեկ էլ ասեցի, որ պարբերաբար ինչ-որ հաղորդագրություններ, որովհետև չենք թողի, որպեսզի բամբասանքներն ու կասկածամտությունը հասարակության մեջ այսպես արմատավորվեն կամ սոցիալական ցանցերում ինչ-որ տեսակետներ սկսեն շրջանառվել։ Մենք կգտնենք ձևաչափ, որ հասարակությանը ինչ-որ գործողությունների ուղղությունների մասին տեղեկություններ փոխանցենք։ Վերջնահաշվարկում զեկույցները լինելու են այնպես, որ զեկույցները վերջին հաշվով կլինեն բաց, բայց նրանց մեջ կարող է լինել այնպիսի թեմաներ, որ ազգային անվտանգության տեսանկյունից գուցե սահմանափակ քանակության մարդիկ իրավասու լինեն դրանց ծանոթանալ։ Ես դա չեմ բացառում, բայց այս պահին որևէ եզրահանգման եկեք չգանք, տեսնենք, թե կարող ենք մեր աշխատանքի արդյունքում պարզվի, որ ոչ մի բան չկար, բայց այդպես չի լինում։